Հորիզոնում շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը կրկին ապատեղեկատվություն է տարածել, պնդելով, թե իբր օգոստոսի 18-ին ժամը 19:30-ի սահմաններում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու հարավարևմտյան, իսկ ժամը 23:50-ի սահմաններում արևելյան հատվածներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Տեղեկությունը չի համապատասխանում իրականությանը, հայտարարել է Հայաստանի պաշտպանության նախարարությունը, եւս մեկ անգամ հիշեցնելով, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմը առաջարկել էր հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի և կամ այդ մասին տեղեկությունների հետաքննության Հայաստան-Ադրբեջան համատեղ մեխանիզմ ստեղծել։ Օգոստոսի 3-ից 14-ը Հայաստանի պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի պատվիրակությունը ճանաչողական այցեր է կատարել Միացյալ Նահանգների ռազմաուսումնական հաստատություններ։ Այցերի շրջանակում պատվիրակությունը պաշտպանական կրթության զարգացման հայաստանյան ծրագրի ակադեմիական ղեկավար դոկտոր Ստան Անտոնի հետ այցելել է Ֆորտ Մուրում գտնվող Միացյալ Նահանգների բանակի մարտական հմտությունների ուսուցման ու գերազանցության կենտրոն և Ֆորտ Լևենֆորտի Միացյալ Նահանգների բանակի հրամանատարաշտաբային քոլեջ։ Այցերի ընթացքում պատվիրակության անդամները ծանոթացել են Միացյալ Նահանգների ռազմաուսումնական հաստատությունների ծրագրերին, ուսումնական գործընթացի կազմակերպման առանձնահատկություններին և հետևել դաշտային վարժանքներին։ Մոսկվան ցանկանում է մասնակցել հայ-ադրբեջանական կարգավորմանը, այդ մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահ Ադրբեջանում։ Իր պաշտոնակցի հետ հանդիպմանը նա ասել է, թե Մոսկվայի միջնորդությունը բանակցություններում կլինի այնքանով, որքան պահանջված կլինի Երևանի և Բաքվի կողմից։ Պուտինի այցի որոշ մանրամասներ տեսանյութում։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ու առաջին տիկին Մեհրիբան Ալիևան անձամբ էին դիմավորում Ռուսաստանի նախագահին։ Արարողակարգային տեսալուսանկարահանումներից հետո նրանք հեռացել էին օդանավակայանից, բայց հետո հանդիպել Ադրբեջանի նախագահի տանը ճաշի սեղանի շուրջ։ Այդ մասին տեղեկություններ էին հայտնել ադրբեջանական լրատվամիջոցները։ Իսկ այս տարվա ընթացքում Վլադիմիր Պուտինն ու Իլհամ Ալիևը արդեն երրորդ անգամ են հանդիպում, իսկ օրակարգը բավական խիտ է։ Պուտինի այցի պաշտոնական հատվածը սկսվեց այսօր արարողակարգային միջոցառումներով։ Դրանից հետո արդեն պաշտոնական հանդիպումներն են՝ պատվիրակությունների նախ նեղ, ապա անդլայնված կազմերով։ Ոչ միայն ռուս-ադրբեջանական օրակարգի, այլև տարածաշրջանային Հայաստանի ու Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման հարցերով։ Եթե մենք կարողանանք ինչ-որ բան անել, որպեսզի հասնենք Ադրբեջանի և Հայաստանի խաղաղության համաձայնագրի ստորագրմանը, գործը հասցնենք սահմանի սահմանազատման, ինչպես մենք բազմիցս խոսել ենք ձեզ հետ, ապա շրջափակենք լոգիստիկ և տնտեսության համապատասխան ուղությունները, մենք շատ ուրախ կլինենք դրա համար։ Այն, որ Հայաստանի ու Ադրբեջանի հարաբերությունների թեման կլինի նաև երկու նախագահների քննարկման օրակարգում, գրեթե կասկած չկար։ Իսկ այցից առաջ տարածված հաղորդագրություններում նշված էր, որ Ռուսաստանը պատրաստ է շարունակել աջակցել Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորմանը։ Այդ հաղորդագրություններում դարձյալ ընդգծվել էր եռակողմ հայտարարությունների կարևորությունը։ Մենք երեք ձեզ հետ անդրադարձանք այս թեմային, իսկ այսօր կշարունակենք։ Խոսքը վերաբերում է Հարավային Կովկասում իրավիճակի կարգավորմանը, և բոլորին շատ լավ հայտնի է, որ Ռուսաստանը նույնպես բախվում է ճգնաժամերի, այդ թվում առաջին հերթին ուկրաինական ուղղության, բայց Ռուսաստանի պատմական ներգրավվածությունը Հարավային Կովկասում վերջին մի քանի տարիներին մեզ թելադրում է այդ իրադարձությունների մասնակցության անհրաժեշտություն, իհարկե այնքանով, որքանով պահանջված կլինի կողմերից։ Քաղաքական վերլուծաբան Ֆուադ Շահբազովը BBC-ին թված հարցազրույցում նշել էր, թե այս այցով Պուտինը ցանկանում է ամրապնդել Ռուսաստանի դիրքերը Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղ կարգավորման գործընթացում։ Բայց Պուտինի այցը առավելապես դիտարկվում է էներգետիկ հարցերի կարգավորման համատեքստում։ Դեռ ուկրաինական պատերազմի սկզբին պատժամիջոցներից հետո դադարեց Ռուսաստանի գազի տարհանումը Եվրոպա, բայց դրանից հետո Ադրբեջանը հայտարարեց, որ ավելացնում է գազի արտահանող ծավալը, և տեսակետ կա, որ այդ ծավալն ավելացել է հենց ռուսական գազի հաշվին։ Ուստի այժմ մասնագետները չեն բացառում, որ Պուտինի այցը կարող է նշանավորվել Ռուսաստանի և Ադրբեջանի միջև գազի փոխադրման մասին նոր փաստաթղթի ստորագրմամբ։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը, Արտյոմ, այլ որ հարցերն են օրակարգում։ Դե նախ հիշեցնեմ, որ Ադրբեջանի և Ռուսաստանի միջև դիվանագիտական շփումների ինտենսիվությունը աննախադեպ է։ Ընդամենը 4 ամիս առաջ են վերջի անգամ շփվել, հանդիպել երկու երկրների նախագահները, մի քանի օր առաջ էլ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Շոյգուն էր Բաքվում։ Իսկ Պուտինի այս այցը պետական է, ոչ թե պաշտոնական կամ աշխատանքային, իսկ դա
դիվանագիտական լեզվով շատ բան է նշանակում, շատ քիչ երկրներում է Վլադիմիր Պուտինը պետական այցերով եղել։ Եվ հաշվի առնենք, թե ինչ ֆոնի վրա է այդ ամենը տեղի ունենում, ուկրաինական ճակատում որոշակի խնդիրների ֆոնի վրա, հարվածի տակ է Կուրսկի մարզի Սուրջա քաղաքը, որում գործում է խոշորագույն գազաբաշխիչ կայանը, որի միջոցով Ռուսաստանը իր գազը մղում է արևմուտք։ Եվ սա նոր աշխարհակական իրավիճակ է ստեղծում, որի պայմաններում էլ ավելի է աճում Ադրբեջանի նշանակությունը, քանի որ հենց Ադրբեջանն է օգնում Ռուսաստանին ռուսաստանյան գազն ու նավթը եվրոպական շուկա հասցնելու հարցում, այն էլ շրջանցելով արևմտյան պատժամիջոցները։ Եվ մի շարք հանգամանքներ թույլ են տալիս կռահել, որ այս այցի կարևորագույն գլխավոր թեմաներից մեկը լինելու է հենց նավթի ու գազի հարցը։ Դա ուղղակիորեն հաստատել է Պուտինին այս այցի ընթացքում ուղեկցող փոխվարչապետ Ալեքսանդր Նովակը, ով ասել էր, որ նավթն ու գազը կենտրոնում են լինելու այս բանակցություններում։ Իսկ եթե ավելի հստակ դիվանագիտական լեզվից թարգմանենք մարդկային սովորական լեզվի, խոսքը գնում է սովորական պարզագույն ռեեքսպորտը ապահովելու մասին, այսինքն պատժամիջոցները շրջանցելով ռուսական գազը եվրոպական շուկա հասցնելու ադրբեջանական անվան ներքո։ Անդրադառնանք այդ ռեեքսպորտի մանրամասներին, ինչպես է տեղի ունենում։ Նավթի օրինակով ավելի ակնառու է այն, ինչ է տեղի ունենում։ Օրինակ, գիտենք, որ Ադրբեջանը շարունակում է ավելացնել նավթի արտահանումը եվրոպական շուկաներ։ Դա այն դեպքում, երբ շարունակում են նվազեցնել սեփական երկրի տարածքում նավթի արդյունահանման ծավալները, ընդ որում այդ ծավալները արդեն տարիներ շարունակ նվազում են։ Ընդամենը մի քանի տարի առաջ տարեկան 35 միլիոն տոննա էր արդյունահանում Ադրբեջանը, հաջորդ տարի ընդամենը 28 տոննա է արդյունահանել, 28 միլիոն, 26 թվականին 27.5, 27 թվականին ընդամենը 26.5, և իսկ Եվրոպային շարունակում է ավելացնել։ Հարցը առաջանում, որտեղից, պատասխանը հենց Ադրբեջանի վիճակագրական կոմիտեն է ապահովում։ Պաշտոնական տեղեկությունների համաձայն, միայն 2023 թվականի ընթացքում Ռուսաստանից ներկրվող նավթի ծավալները աճել են ավելի քան 4 անգամ։ Այս տարվա առաջին 5 ամիսների ընթացքում ևս 1/3 են ավելացել։ Այսինքն, ինչ իմաստ ունի սեփական նավթը արդյունահանել, եթե կարելի է գնել Ռուսաստանից նավթը և Եվրոպային վաճառել որպես ադրբեջանական այն ներկայացնելով։ Դասական ռեեքսպորտ։ Նույնը տեղի է ունենում նաև գազի դեպքում, փոքրինչ ավելի քողարկված ձևով։ Այսինքն, Ալիևը փրկում է Պուտինին, օգնում է նրան սեփական էներգառեսուրսները, այլ այդպես անվան ներքո արտահանել այլ երկրներ։ Եվ ստացվում է, որ Ադրբեջանը ռուս-ուկրաինական պատերազմի գլխավոր բենիֆիցիարներից, շահառուներից մեկն է, հա։ Աշխարհում շատ քիչ երկիր կա, որոնք շահագրգռված են, որ ռուս-ուկրաինական պատերազմը շարունակվի որքան հնարավոր է երկար, եւ այդ պետություններից մեկը հենց Ադրբեջանն է։ Արդյոք օրինական է այդ ռեեքսպորտը։ Զուտ ֆորմալ դժվար է այստեղ գտնել մի բան, ինչը կարելի է վիճարկել, հա, քանի որ Ադրբեջանը ասում է, որ Ռուսաստանից գնված նավթն ու գազը օգտագործում է սեփական երկրի տարածքում, իսկ սեփական նավթ ու գազը վաճառում են երրորդ երկրներին։ Դե այն դեպքում, երբ զուտ ֆիզիկապես դա տեղի չի էլ ունենում, դա սվոպային գործարք է կոչվում, երբ նույն ծավալի գազը ենթադրենք, ուղղակի փոխանակում է արվում, եւ հայտնի է, օրինակ, որ Սոկարը Տատնևցից գազը գնում է այն պայմանով, որ այն պետք է մատակարարվի Նավարրոսիիսկում, այսինքն պարզ է, որ սեփական նավթը չի հասնում Նավարրոսիիսկ, ռուսական նավթն է։ Եվրոպայում էլ ձև են անում, որ չեն գիտակցում, թե ում նավթն են սպառում, քանի որ դա իրենց շահերից է բխում։ Ադրբեջանն էլ օգտվում է այս իրավիճակից եւ քաղաքական շահարկումներ է իրեն թույլ տալիս, այն էլ տարեց տարի ավելի համարձակ։ Արդյոք այդ դեպքում ինչ իմաստ ունեն այն պատժամիջոցները, եթե պետք է աճկվակել։ Շատ տեղին հարց է, երևի Եվրամիության Եվրահանձնաժողովի նախագահ այդ հարցին ավելի հեշտ պատասխանի, բայց նշեմ, որ Ռուսաստանը այս ամենից բոլորովին չի տուժում, քանի որ ինչպես մատակարարում էր սեփական գազ ու նավթը եվրոպական շուկաներ, այնպես էլ շարունակում է մատակարարել, տուժում է Եվրոպան, որը նույն նավթի եւ գազի համար ստիպված է վճարել 1.5-2 անգամ ավելի թանկ,
Տուժում է իհարկե Հայաստանը, քանի որ Ադրբեջանը սեփական ռեսուրսները օգտագործում է արդյունքում Հայաստանի դեմ, իսկ միակ շահող երկիրը Ադրբեջանը, որը միլիարդավոր շահույթ է ունենում այս ամենի արդյունքում, եւ նաեւ սեփական աշխարհակահաղական կշիռն է ավելացնում, որը ինչպես ասացի օգտագործում է Հայաստանի դեմ։ Եվ Ալիևը չի էլ թաքցնում, որ իսկապես քաղաքական նոր նախապայմաններ է դնում նո առնվազն Բրյուսելի առջև։ Նա ասել է վերջերս, որ Եվրամիության առջև ստանձնած պարտավորությունը Եվրոպային մղվող գազի ծավալները երկու անգամ ավելացնելու մասին կկատարի միայն այն դեպքում, եթե Բրյուսելից հավելյալ ինչ-որ երաշխիքներ ստանա։ Մեջբերեմ Ալիևի խոսքերը. Միթե մենք հիմարի նման ենք, որպեսզի միլիարդավոր դոլարներ ներդնենք այդ գազատարի թողունակությունը ապահովելու համար։ Այսինքն, եթե հիմար չեն, ուրեմն պետք է Եվրոպայից ստանան ավելին, քան մինչ այդ պայմանավորվել են։ Այն դեպքում, երբ 20 թվականին ստորագրված պայմաններ պայմանագրում որևէ խոս այլ նախապայմանի հնարավորության մասին չի եղել, այսինքն Ալիևը փորձում է փոխել խաղի կանոնները արդեն սկսված խաղի ընթացքում, իսկ Եվրոպան եւ Ռուսաստանը հանդուրժում են Իլհամ Ալիևի նոր եւ նոր քաղաքական նախապայմանները, որոնցից տուժում է իհարկե միայն Հայաստանը։ Շնորհակալություն, Արտյոմ։ Եվրամիությանն անդամակցելու հարցով Հայաստանի արտախորհրդարանական ուժերը նախաձեռնում են հանրաքվե եւ այդ ուղղությամբ իրազեկման գործընթացներ են սկսել Հայաստանի մարզերում։ Նախաձեռնող խումբը ստորագրահավաքը Եվրամիության անդամակցության ճանապարհին իրավական ու քաղաքական տեսանկյուններից ճիշտ մոտեցում է համարում եւ քաղաքացիական նախաձեռնության կարգով խորհրդարան են ներկայացնելու նույն հարցով օրենսդրական նախագիծ։ Սպասվող ընթացակարգերի եւ քայլերի հաջորդականության մասին են այսօր Գյումրիում խոսել նախաձեռնող խմբի անդամները։ Հայաստանի Եվրամիության անդամակցության հարցով հանրաքվե անցկացնելու համար ստորագրահավաքի անհրաժեշտ, որը կազմակերպելու է արտախորհրդարանական ուժերի ձևավորված 50 հոգանոց նախաձեռնող խումբը։ Նախաձեռնող խումբը լիազորված է դիմելու կենտրոնական ընտրական հանձնաժողովը, ըստ այդ ընդունելություն ստանալու Հայաստանում ստորագրահավաք սկսելու համար։ Նախ 50,000 ստորագրություն է անհրաժեշտ հավաքել, որը կհանձնվի ազգային ժողով որպես պահանջ հանրաքվե անցկացնելու։ Նախաձեռնող խումբն այս հարցը մանրամասն է ուսումնասիրել և շեշտում է, որ փաստաթղթային առումով ամեն ինչ արվել է հանրաքվեի մասին օրենքին համապատասխան, թեև այս օրենքում բացերը շատ են։ Օրենքը շատ հում է, օրենքը այնպես է գրվել, դա գրվել է նախկին իշխանությունների օրոք, այնպես արված, որ որևէ մեկը չկարողանա հանրաքվե անցկացնել, այսինքն մենք մեր հիմնական խնդիրներից ենք համարում նաև այս անցնելուց հետո նախաձեռնությամբ հանդես գալ այդ օրենքի փոփոխության, որը ոչ ժողովրդավարական օրենք է իր բազմատիպ անհնարի խութերով, որպեսզի ժողովուրդը չկարողանա կարծիք հայտնի կամ ժողովուրդը իր կարծիքն հայտնելու համար չկարողանա հանրաքվեի մեխանիզմից օգտվել։ Բանախոսները ստորագրահավաքը ճիշտ մոտեցում են համարում Եվրամիության անդամակցության ճանապարհին և այս գործընթացում ժողովրդին դիմելը դիտարկում են կարևոր քայլ։ Եթե 50,000 քաղաքացու ստորագրություն հավաքվի համաձայն սահմանադրության, հարցը կմտնի ազգային ժողովի օրակարգ։ Չընդունվելու դեպքում արդեն անհրաժեշտ կլինի 300,000 ստորագրություն նախագիծը հանրաքվեի դնելու համար։ Եթե կտեսնենք, որ ժողովուրդն ասում է՝ պատրաստ եմ ու գնացեք 300,000-ին, չկասկածեք, որ մենք այդ կանենք։ Ոչ միայն այն պատճառով, որ դրանով տեսնում ենք Հայաստանի անվտանգության բարձիկի մեծացումը, նաև այն պատճառով, որ շատ հարգում ենք ժողովրդավարությունը ու գտնում ենք, որ մեր ժողովուրդը վերջապես ինքը պիտի ընտրի։ Թե ինչքան է կարևոր Եվրամիության անդամակցության հանրաքվե անցկացնելն ըստ բանախոսների առաջին պատճառը անվտանգային գործոնն է։ Թեև իշխանությունն իր հայտարարություններով փաստացի մերժել է Հայաստանում հանրաքվեի անցկացման օրակարգը, նշելով, որ այդ առումով գիտի ժողովրդի կարծիքը, բայց Եվրամիություն ձգտող քաղաքական ուժերն այս նախաձեռնությունը առաջ մղելու հարցում հաստատակամ են։ Առաջին պատճառը, հավանաբար հետևել եք մեր ելույթներին, հարցազրույցներին, այս ամենի նախաձեռնության անվտանգային գործոնն է։ Եվ այն սպառնալիքները, որոնց մասին ոչ միայն այսպես փորձագիտական դաշտում է խոսվել, հայտարարվել, նաև արտգործնախարարությունն է հայտարարությամբ հանդես եկել և ասել, որ COP29-ից հետո նոյեմբերի վերջին Հայաստանի նկատմամբ կարող է ագրեսիա գործադրվել, և մեր նախաձեռնության հիմքում նաև այդպիսի հեռանկարը ուղղակի չեզոքացնելն էր։
Այս համատեքստում ինչպիսին է Եվրամիության դիրքորոշումը խաղաղության խաչմերուկ համաձայնագրի առանցքային դրույթներից, տարածաշրջանային հաղորդակցությունների ապաշրջափակմանը վերաբերող հոդվածը դուրս հանելու վերաբերյալ։ Հարցին պատասխանելիս բանախոսները նշեցին, որ սրանով Հայաստանի համար խաղաղության համաձայնագիրն ամբողջությամբ կորցնում է իր ազդեցությունը։ Ադրբեջանը սկսեց սահմանազատման խնդիրները բարձրացնել, սահմանազատումն էլ տաուշով միջից հանեցին, հիմի նայել առանձին խաղաղության համաձայնագրից։ Հիմի խաղաղության համաձայնագրում մնացել է տարածքային ամբողջականության ճանաչումը և տարածքի ճանապարհները։ Հիմի Ալիևն ու Նիկոլ Փաշինյանը եկել են հետևության, որ տարածքի ճանապարհներն էլ կարելի է հանել։ Տակը մնում է արդեն միայն տարածքային ամբողջականության ճանաչումը, ինչն էլ Ադրբեջանն ասում է, որ Հայաստանի սահմանադրությունը պիտի փոխեք։ Խաղաղության պայմանագրի առանցքային հոդվածների ճանապարհների ապաշրջափակման շուրջ կողմերի տևական բանակցություններն ըստ էության անարդյունք էին։ Այժմ նախաձեռնող խմբի քաղաքական գործընթացի հրատապ խնդիրներից է դիմել ժողովրդին ու ստանալ համաձայնություն Եվրամիության անդամակցության հայտ ներկայացնելու հարցում և մտադիր են մինչև սեպտեմբերի 21-ը հասնել նրան, որ Հայաստանում այս հարցի շուրջ հանրաքվ է անցկացվի։ Մարինե Դերբինյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Ավարտվեց Հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո մենք վերադառնանք այլ տեղեկատվությամբ։
Եթերում հորիզոնն է։ Հունգարիայի կողմից Ռուսաստանի եւ Բելարուսի քաղաքացիներին ազգային քարտերի տրամադրումը ոչ մի վտանգ չի ներկայացնում Շենգենյան գոտու անվտանգության համար, այս մասին վստահեցրել է Հունգարիայի արտաքին գործերի նախարար Պետեր Սիարտոն։ Ըստ դիվանագետի, ռուսներն ու բելարուսները մանրազնին ստուգումների են ենթարկվելու Հունգարիա մտնելիս եւ այնտեղ մնալու ժամանակ։ Հիշեցնենք, որ օրերս եվրոպական ժողովրդական կուսակցության նախագահը նամակով դիմել էր եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշելին, քոչ անելով, որ հարցը քննարկեն Եվրամիության առաջնորդների գաղթաժողովում։ Բուդապեշտը սակայն պնդում է, որ խոսքը աշխատանքի ու կացության թույլտվության մասին է, որը գործելու է միայն Հունգարիայի տարածքում պայմանավորված նոր ատոմագայանի կառուցմամբ, որը իրականացնելու է ռուսական Ռոսատոմ կորպորացիան։ Միջազգային մյուս լուրերը ներկայացնենք տեսաշարով։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Իսրայելում է։ Պետքարտուղարի այս այցով Վաշինգտոնը փորձելու է քաղաքական ազդեցություն ունենալ պատանդների ազատ արձակման և Գազայում հրադադարի շուրջ ընթացող բանակցություններում։ Ամերիկացի պաշտոնյաները լավատեսություն են հայտնում, Իսրայելը հիմնականում լռում է, իսկ Համասի ներկայացուցիչները խանդավառություն չեն ցուցաբերում և ասում են, որ չեն ընդունի Իսրայելի նոր ուղումները, հայտնում են միջազգային լրատվամիջոցները։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի այցը Իսրայել 10-րդն է պատերազմից ի վեր։ Վերջինս Գազայի հատվածի շուրջ բանակցությունների ներկապուլն անվանել է «վերջին հնարավորություն» հասնելու պատանների վերադարձին և անկլավում հրադադարի։ Նա համապատասխան հայտարարություն է արել Երուսաղեմում Իսրայելի նախագահ Իսահակ Հերցոգի հետ հանդիպման սկզբում։ Հիշեցնենք, որ դեռ անցած շաբաթ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հայտարարել էր, որ կողմերը գործարքին ավելի մոտ են, քան երբևէ եղել են։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն երեք կառավարության նիստում հայտարարել է, որ բարդ բանակցություններ են ընթանում պատանդների վերադարձն ապահովելու համար, սակայն որոշ սկզբունքներ պետք է պահպանվեն Իսրայելի անվտանգության համար։ Կան բաներ, որոնց շուրջ մենք կարող ենք ճկուն լինել, և կան բաներ, որոնց շուրջ մենք չենք կարող ճկուն լինել, և մենք մտնում ենք դրանք։ Մենք շատ լավ գիտենք, թե ինչպես տարբերել այդ երկուսը։ Ռուսաստանի Կուրսկի շրջանում մարտերը շարունակվում են։ Կուրսկի Գլուշկովսկի շրջանում ավերվել է Սեյմ գետի վրա գտնվող կամուրջը։ Տեղական իշխանությունները հայտնել են, որ շրջանի մի մասը կտրվել է Ռուսաստանից։ Տարհանումը հնարավոր է միայն գետով, լաստանավերի ու նավակների միջոցով։ Ռոյթերսը վերլուծելով Ուկրաինայի զինված ուժերի ռազմաօդային ուժերի հրամանատարության տարածած տեսանյութը, եկել է այն եզրակացության, որ Լուշկովոյի կամուրջը ավելվել է ուկրաինական ավիառումբից։ The Washington Post-ը հաղորդում է, որ Կատարի միջնորդությամբ Ռուսաստանն ու Ուկրաինան պայմանավորվել էին բանակցություններ սկսել միմյանց էներգետիկ ենթակառուցվածքի վրա հարձակումները դադարեցնելու վերաբերյալ, սակայն Ուկրաինայի հարձակումը Կուրսկի շրջանում հանգեցրել է հանդիպման չեղարկմանը։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը մեկ օր անց հայտարարել է, որ բանակցությունները չեն եղել։ Ոչինչ չի ընդհատվել, քանի որ ոչ մի ուղղակի կամ անուղղակի բանակցություն Ռուսաստանի և Կիևի ռեժիմի միջև քաղաքացիական կարևոր ենթակառուցվածքի օբյեկտների անվտանգության վերաբերյալ չի եղել և չի ընդհացել։ Կուրսկի մարզում Կիևի նպատակը բուֆերային գոտի ստեղծելն է, հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Օգոստոսի 6-ին Ռուսաստանից սահմանամերձ այս մարզում մարտեր են ընթանում, Ուկրաինական կողմը հայտարարել է ավելի քան 80 բնակավայրի գրավման մասին։ Ռուսաստանը տարածաշրջանում Դաշնային մակարդակի արտակարգ դրություն է հայտարարել։ Տորեցկի մոտ ռուսական տեխնիկայի ոչնչացման հարցում այսօր մեզ համար կան լավ արդյունքներ։ Այժմ մեր պաշտպանական գործողությունների հիմնական խնդիրն է հնարավորինս ոչնչացնել ռուսական պատերազմական ներուժը և իրականացնել հակագրոհային գործողություններ։ Մասնավորապես սա բուֆերային գոտու ստեղծում է ագրեսորի տարածքում։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է, որ Մինսկն իր զինված ուժերի գրեթե 1/3-ը տեղակայել է Ուկրաինայի հետ սահմանի ողջ երկայնքով։ Ըստ նրա, այս քայլը պետք է արվեր, քանի որ Կիևը Բելարուսի հետ սահմանին ավելի քան 120 000 զինծառայող է տեղակայել։ Լուկաշենկոն սակայն չի հստակեցրել, թե կոնկրետ քանի զինվորական է տեղակայվել։ Ռազմական հետազոտությունների միջազգային ինստիտուտի 2022 թվականի տվյալներով Բելարուսի պրոֆեսիոնալ բանակն ունի 48 000 զինվորական և մոտ 12 000 սահմանապահ։ Շաբաթօրը Կիևը հայտարարել էր, որ սահմանին բելարուսական զորքերի կուտակման նշաններ չեն տեսել։ 88 տարեկան հասակում մահացել է աշխարհահռչակ ֆրանսիացի դերասան, պրոդյուսեր և գրող Ալեն Դելոնը։ Դերասանը հայտնի էր նաև իր առեղծվածային գեղեցկությամբ, ինչը նրան դարձրեց միջազգային սեքս խորհրդանիշ։ Նա մահացել է խաղաղությամբ դուշի իր տանը, շրջապատված իր 3 երեխաներով և իր ընտանիքով, ասվում է ընտանիքի հայտարարության մեջ, որը տարածել է Ֆրանս-Պրես լրատվական գործակալությունը։ Դելոնը վերջին տարիներին վատառողջ էր, իսկ 2019 թվականին սրտի կաթված էր ստացել։
Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հարգանքի տուրք է մատուցել դերասանին։ «Մելանխոլիկ հանրաճանաչ գաղտնի, նա ավելին էր, քան աստղ», ասել է Մակրոնը։ Դելոնը կհիշվի որպես ֆրանսիական և եվրոպական կինոյի խորհրդանիշ, ով աշխատել է մի շարք հայտնի ռեժիսորների հետ, արժանացել պատվավոր Ոսկե Արմավենի մրցանակին։ Ալլա Ղալաչյան, Հորիզոն։ Երևանի քաղաքապետարանի հերթական գործակարգավարական խորհրդակցությանը քննարկվել են շինարական մի շարք ծրագրեր։ Մանրամասները մեր հաջորդ տեսանյութում։ Ծառայությունների նախորդ շաբաթվա աշխատանքների աշխատությունից հետո գործակարգավարական խորհրդակցությանը քննարկվեցին հանձնարարականները, դրանցից մի քանիսը վերաբերում էին շինարարական նախագծերի, օրինակ ինչ փուլում է մետրոյի աջապնյակ գայարանի շինարարության ծրագիրը։ Մանրամասները ներկայացրեց Երևանի կառուցապատման ներդրումային ծրագրերի իրականացման գրասենյակ Հոակի տնօրենը, որտեղ ենք կանգնած այս փուլում։ Մենք պարսպորձականության արդյունքները ստացել ենք, ներկայացրել ենք պարսպորձականության դիտարկումները լրամշակման, ապալարու ընկերությանը ակտիվ աշխատում ենք հետները և ակնկալում ենք, որ մինչև սեպտեմբերի ավարտը լրամշակված նախագիծը կստանանք արդեն, որը որ կներկայացնենք նորից վերջնական փորձականության ստացման։ Այս պահի գնահատումներով ակնկալում ենք, որ մինչև դեկտեմբեր կավարտենք շմագը, փորձականությունները և կկարողանանք արդեն եկող տարի պլանավորել մրցութային գործընթացը։ Եվ որ ասում եք կուղարկենք, արդեն նախագիծը կստանանք բարձ փորձակնության մեկնաբանություններով զետեղված, արդեն կգնանք համալիր փորձակնության, ճիշտ եմ ասում։ Այո, այո։ Տեղեկատվություն ներկայացվեց նաև Սուրմալու առևտրի կենտրոնի հարակից հատվածում մետրոյի նոր կայարանի կառուցման ծրագրի մասին։ Գնման մրցույթի նախագիծը այստեղ վերանայվել է և կներկայացվի քաղաքապետարան։ 25 թվականի բյուջետային պետական բյուջետային հայթով արդեն այս ծրագրի հետ կապված մենք հայտը ներկայացրել ենք, ուղարկել ենք տկեր նախարարություն նախագծի համար, թե շինարարության։ Դե, և փորձում ենք, բայց ձեր դիրքորոշմամբ նախագիծը ֆինանսավորվելու էր քաղաքապետարանի միջոցներով, քանի որ հիմա էլ ներսում քաղաքապետարանի 25 թվականի բյուջետային պրոցեսն ենք սկսում, մենք դա այդ առաջարկը նաև կներկայացնենք 25-ին։ Քննարկված մյուս շինարարական ծրագիրը վերաբերում էր Երևանի սանիտարական խնդրին։ Խոսքը նոր աղբավայրի կառուցման մասին է այս ծրագրում, քաղաքապետարանի գործընկերը համաշխարհային բանկն է, որն արդեն որոշակի ուսումնասիրություններ է իրականացրել։ Ակնկալում ենք, որ այս փուլում համաշխարհային բանկի հետ աշխատենք ամբողջական ներդրումային ծրագիր մշակելու փաթեթի շուրջ, որը չի ներառի միայն վերլուծական աշխատանքներ, այլ նաև կապիտալ ներդրումային ծրագիր ամբողջական կլինի, որը կկարողանանք ներկայացնել ներդրումային կոմիտեի քննարկմանը։ Խորհրդակցությանը քննարկվեցին նաև Երևան 250 էլեկտրական ավտոբուսների ներգրման, Ցիցեռնակաբերդի տարածքում Ազարյանի անվան մարզադպրոցի կառուցման, մայրաքաղաքում Շառլ Ազնավուրի արձանի տեղադրման ծրագրերը։ Առաջին անգամ կարելի է ասել շատ տևական ժամանակահատվածի ընթացքում Երևանի քաղաքապետարանը ֆինանսավորում է հուշարձան, դա Շառլ Ազնավուրի հուշարձանն է։ Եվ կարծում եմ, այստեղ համայնքը ավելի մեծ ջանքեր պետք է գործադրի, մասնավորապես տարատեսակ հոդվածներով պատվերներ դնելով, քանդակների, մոդեռն, և կարելի է արդեն մանրամասն քննարկել, թե ինչ տեսակի, բայց կարծում եմ 2025 թվականը այս առումով Երևան քաղաքում նոր քանդակների համար մենք պետք է պարարտող նախապատրաստենք և մասնավորապես ֆինանսական տողեր նախապատրաստենք նմանատիպ ծրագրերն իրականացնելու համար։ Ազնավուրի արձանը կտեղադրվի 2025-ի մայիսի 22-ին մեջ Շանսոնիայի ծննդյան օրը։ Առաջկայում մայրաքաղաքում նաև նոր բազմաֆունկցիոնալ բժշկական կենտրոն կկառուցվի, որը կունենա նաև սանավիացիա։ Դալմայի այգիների հատվածում էլ նոր զբոսայգի կկառուցվի, իսկ կենդանաբանական այգում նոր ազատավանդակ գազանանոցի ամենամեծ բնակչի համար։ Արտակ Հովանեսյան, Հորիզոն։ Հյուրականի աստղադիտարանից հայտնում են, որ այս օրականատես կարող ենք դառնալ հետաքրքիր աստղագիտական իրադարձության՝ սուպերլուսնի կամ գերլուսնի։
Այս երևույթը իր գագաթնակետին կհասնի Երևանի ժամանակով 22:25-ին։ Գեր լուսին դեղի է ունենում այն դեպքում, երբ լիալուսնի փուլը և լուսնի երկրին ամենամոտ կետում գտնվելու դիրքը համընկնում են։ Լուսնի ուղեծիրը երկրի շուրջ իդեալական շրջանաձև չէ, այլ էլիպսաձև է, ինչի հետևանքով նրա հեռավորությունը երկրի տատանվում է ամսվա և տարվա ընթացքում։ Միջին հեռավորությունը կազմում է մոտ 382.900 կիլոմետր։ Գեր լուսին տերմինը պաշտոնական աստղագիտական տերմին չէ, այն առաջին անգամ առաջարկվել է աստղագետ Ռիչարդ Նոլիի կողմից 1979 թվականին։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը հերթական հայտարարությունն է տարածել։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով օգոստոսի 21-ին ժամը 10:30-ից մինչև ժամը 15-ը կդադարեցվի Տավուշի մարզի Դիլիջան քաղաքի Մոլդովական Բարեկամության Այգեստան Շամախյան փողոցների հարակից թաղամասերի կողբ բնակավայրի 2-րդ, 4-րդ, 5-րդ, 6-րդ, 19-րդ փողոցների եւ Այգեհովիտ բնակավայրի գազասպառողների գազամատակարարումը։ Ընկերությունը հայցում է գազասպառողների ներողամտությունը եւ խնդրում պահպանել անվտանգության պահանջները։ Գազամատակարարման դադարեցումների մասին տեղեկատվություն ստանալու համար բաժանորդագրվեք Գազպրոմ Արմենիա ընկերության Telegram ալիքին։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 22-ին։